Ianucu, Egese Arkhayutyunko, Yeghetin Kamtsu, Vorpes Herkine Severtri, Sats Mer Anapazor, Mez Aysor, Yev Pogh Mez Partis Mer, Vorpes Em Mek Tughum Meros Partapanats, Yev Mi Taninas Mez Ik Gortsutyun Ayl Kirkyayi Charet, Zikoe Arkhayutyun, Yev Zorutyun, Yev Park Avityanas Avitenits Amel, Եվ եւս խաղաղությանս Տեր աչեսուկ ընկալեց հոյեւ որ միամ ողջություն եւ հաղ ուրեգով ողևով քույսը փող այժմ եմ միշտ եւ Ավիտյանս Ավիտենից ամեն ցաթե Թրկություն քոս գործը զերած մի անտես առներ ալելույա օրդի աղություն ամենեցու եւ ընթոք հոյդքում երկյուղացությամբ լվարով Տերն մեր Հիսուս Քրիստոս ասե աղություն թողում ձեզ աղություն զիմտան ձեզ Ոչ որպես աշխարհը տատամ ես ձեզ, մի խրովես ինձ սիրծե մի զանգետ ասեմ, Դվայք զի ասացի ես ձեզ, եթե երկամ և կամ արձեզ, Եթե սիրեք զի սապա ուրախ լյար էր ձեր, Եթե ես այր հայր երդամ զի այրի մեծ է կան ձեզ, Եվ այժմ ասացի ձեզ մինչև եղյալ, զի հոժամ լինի ծինավատաշեք, Ոչ եղս աշատ փոցեցան ձեզ, գայչխան աշխարհիս այսօր եք, Եվ իդ ինչ ոչ գտանի ազիծանից է աշխարհ, Եթե սիրեմս հայր եւ որպես պարվիած ինձ այդ, Ունարուք նա սուգաստե։ Ազնի վերոս խաղության եւ փրկության անձանց մեր օձս Տերը աչեսուկ, Տեր ողորմյա, ասն հոգոս նանգուցելոց, որ ճշմարիտ եւ ուղիղ հավատովի Քրիստոս ննջեցին, ըստ Տեր աչեսուկ, Տեր ողորմյա, ողորմյած մեզ Տեր Աստված, մեր ըստ մեծի ողորմությամբ, ասասուկ ամենեքյան միաբանությամբ, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, ողորմյալ ես Տեր Աստված մեր, հույս ամենայն արածոց, որ նստիս հաթոր քրոբեական, Եվ բարեբանյալ երկրպագիս երկրավորած, որ եւ կոչեցերը ծառայես անգությալ, Մարգարյան ընտանիքից անդրանի ծառայես ասո, գրթայիս տեղծվածո ձերածքոց, եւ հանգոս հոգի սորա, բարեխոսության մորկո սրբո կուսին Մարիամով, լուր Տեր պաղատանած մերոց, որ հայցե մի քենս թողություն սորա եւ մեր, զիդու ես աստված արդարոց եւ մեղավորած, Հարկ սրբոց եւ հանգիստ աշխատելոց, ընկալս հոգի, Անդրանիկ Մարգարյան ծառայես ասո, իթիվս սրբոց եւ ի համարս արդարոց, եւ հանգոս այգոքն Աբրահամով, ընդայլ պայծառացյալ սրբոց կոց, եւս մեզ արժանի արատել հասանել մասին ժառանգության սրբոցն ի լույս, ձի ընոսին միշտ գոհանալով փառավորես ուգս քեզ ընդհոր եւ ընդսրբո հոգույն, Այժմ եմ միշտ եւ Ավիտյանս Ավիտենից ամեն։ Եվ եւս խաղաղությանս Տեր աչեսուկ ընկալեց հոյեւ որ միամ ողորմություն եւ հարգ օրեգով ողևով քույսը փող
Այժմ եմ միշտ եմ ավիգյանս հավիտենից ամբեր, իվերեն երոս աղեմ, եվ նագարը նսրեշտա, Հանգուցյալ հոգոցն աղաչեցու կսպրկիչն մեր Քրիստոս, ձիզ նոսան դարդար սնդացեց է, և աս մեզ գեցուս է շնորի գողորմության յուրով, ամենակալ տերաստված մեր գեցո և գողորմյամ, Քրիստոս որդի ասո անոխակալ և բարեգուտ, գթակ վարարճական սիրովտի հոգիս համորեն ննջեցելոս նատկիս այոց, Եվս առավել միշատեր և գողորմյա, Հանգուցյալ Անդրանիկ Մարկարյան Ծարայսասո և Մարկարյան Գերդաստանի ընտանիքի բոլոր ննջեցյալների։ Հիշյա հավուր մեծի Գալստյան արքայությանքո հարարժանի ողորմության, թավության և իթողության մեղած։ Դասավորյալ պայծառացոն Սուրբս քո աջակողմյան դասուն, զիտու ես Տեր և Աղարի ժամանեցուն դատավոր կենդանիայց է մերնոտ, եթե ես վայել եք հարկ, իշխանություն և պատիվ, Այժմ եմ միշտ եմ հավիտյանս հավիտենից հանուն հոր և որդվո և ոգույն սրբո համել։ Այս մեր որ հերկինս ես եղիցի անունքո, եկես է արքայությունքո, եղիցին կամքո, որպես հերկինս եվ երկրի, սաց մեր հանապած զորդու մեզ այսօր, եվ թող մեզ պարտիս մեր, որպես եմ մեկ թողում մերոց պարտապանած, եվ մի տանիրս մեզ ինքործություն, այլ թրկյաս մերի չարե, զիքո է արքայություն, եվ զորություն, եվ հարկ հավիտյանս հավիտենից ամեն։ Հարգելի սիրելի Մարկարյան ընտանիք, պարոն Արխակա սիրելի ներկաներ, այս պահին մենք աղոթեցինք այ մեծերից մեկի Անդրանիկ Մարկարյանի մահվան տարելիցի առիթով, վերառաքելով մեր աղոթքը առաստված հանգուցյալ մի մարդու, որը մեծ անուն, մեծ հեղինակություն, մեծ հայրենասիրություն է թողել սերունդներին և հային, որը այսօր ցավով շատ պակասում է մեզան։ Ես վստահ եմ, որ վաղը մյուս օրը ծնվելու են Անդրանիկ Մարկարյան մեջ, այսօր էլ կան և շատ անալու է մեր հայրենասիրությունը, վաղվա Հայաստանի կերտման, զորացման, հաղթանակի համար։ Կարևոր չէ, թե ինչպես կապրես կյանքը ըստ Աստծո տեսանկյունից, այլ կարևոր է, թե ինչպես կապրես որակական իմաստով կյանքը Աստծո համար, ինչպես ապրեց Անդրանիկ Մարկարյանը և մեզ շատ մեծեր թողեցին կատարյալ օրինակ, կատարյալ հայրենասիրություն և ամբողջ իր կյանքը ինչպես ինքը նվիրաբերեց հային, Հայաստանին և վստահ եմ սա լավագույն օրինակն է մեր սերունդների համար։ Սիրելի Մարկարյան ընտանիք, Անդրանիկ Մարկարյանը չի մահացել,
հացել միայն իր ֆիզիկական ներկայությունը, որ որի կարոտը ունենք բոլորս Հայաստան աշխարհը, ինքը ապրում է երկնքում, Աստծո արքայության մեջ, եւ վստահ եմ, որ Աստծո խորաններում ինքը հաղորդում է վաղվա Հայաստանի հզորացման, հաղթանակի եւ լավ ուսումնասիրության։ Կրկին անգամ եկեք չտխրենք, որովհետեւ լավ մարդիկ միշտ ապրում են ամենայն դեպս երկնքի արքայության մեջ, զորանանք իրենցով եւ քայլենք որպես քրիստոնյաներ լավատեսության, վաղվա Հայաստանի համար ամեն օր ուրախ։